կոմիտեի վարիչն է։ Ես ընդունարան եմ, Իվաները այստեղ սպասել եմ, ամենամոտ իսկ ես մենակ կոմպրովնոսել եմ, ես մեր համար մեկ մտել եմ, որտեղ արդեն սահատնում մեր միջոցները բանան տեղադրեցինք այնտեղ։ Այս օպերատորների հատվածն է, այստեղ Իվաները, այստեղ Իվաները սահատնում են, ներս են գնում։ Աշխարհում ինքը երկու ֆիրմա կա այս ոլորտի ամենահայտնի Վալյան, մեկ էլ Էլեկտրա, Էլեկտրան շվեդական է, ոնց որ բան է։ Մնացածը արդեն մակարդակը ցածր է։ Ընդհանուր առմամբ մեր մյուս ծառայությունները, նույն բրախիթերապիան և կատե սարքավորումը, թե մյուս մասնաշենքում է, ըստ էության սա ընդհանուր պաշտպանության ոչ ծառայություններն է, այստեղ միայն տեղադրելու ենք այս սարքը և ևս լրացուցիչ սրա նման երկրորդը։ Եվ ըստ էության փակում ենք, ինչպես նաև այո, հիմա մի հատ էլ ունենք էլ մյուս մասնաշենքը, բայց նա արդեն չենք հաշվում, որտեղ նախորդ սերունդն է։ Սա հենց էլ նոր նույն սարքավորումը, ինչ որ տեսանք Իսկ հիմա 25 պատվեր անում։ Այո, մենք այսպես ենք անում, մեր առաջին, երկրորդ, երրորդ կարգի հաշմանդամների և սոցխմբերի ամբողջապես մեկ սեանսը 64,000 դրամ փոխհատուցում է։ Իսկ ովքեր չունեն նման կարգավիճակ, համավճար են գրել։ Կեսը տալիս է պետությունը, կեսը տալիս է Մի սեանսը 64,000։ Մեկ սեանսը 64,000։ Իսկ երեկոներում ինչ։ Նույնական։ Եվ ըստ էության երկրորդ սարքը, որ տեղադրվի, նաև արդեն վիրաբուժական հատվածը, այսինքն մի հատ նամակ ենք ուղարկել, դա արդեն վիրաբուժական։ Այս մյուս սարքը, այսինքն ինչ վիրահատություն ունի։ Այո։ Ինքը ճակերտների մեջ, հա։ Ճակերտների մեջ արդյոք ճառագայթի միջոցով ոնց որ վիրահատական ուժը փոքր թիրախներ, ասենք մետաստատիկ օջախներ կան գլխուղեղում կամ որոշակի բաներ կան, ոչնչացնում է, դրա համար անում ճակերտների մեջ նոր ռադիոթերապիա։ Հիմա նաև այդ ծառայություններն ենք հաշվարկանում, պարոն վարչապետ, որ մենք բաց վիրահատության արժեքը հաշվարկենք և դրա չափով նաև դա փոխհատուցենք, մարդը կընտրի այս փոքր ինվազիվները նաև հետագա առողջացման, վերականգնման ընթացքը շատ ավելի կարճ է։ Մենք փաստորեն այս մի սարքն ենք բերել, Այո, այո։ Նրա ենթակառուցվածքը։ Երկու բունկեր, և մեկ սարք է, մյուս երկու սարք են, մեկը ստեղադրում, մեկն էլ այնպես տեղ։ Ինքս ինֆրաստրուկտուրան են ռապել արել, սենց ավտոմատիկ ծածկված որ էսթետիկ սիրում, չպետք է բացել։ Սա ռադիոլոգիայի տեղն է։ Այո, սա այդ մյուս սարքն է լինելու։ Հոլանը ինչ է իր հետ կապված։ Որ ռադիոխիրուրգիա լինի մեջ։ Չէ, այսինքն ձեռք ա բերվում։ Այո, գալու է այդ սարքը։ Այո, այո։ Վերցնում ես բոլոր օրգանների, որպեսզի տեղադրում են ծրագիրներ, որ ճշգրիտ բան ճառագայթում լինի։ Դա է, մեկը ունենք, հիմա սա երկրորդ տարիներով, որ հավելյալ տեղադրում ենք։ Իսկ այստեղ Այստեղ 50 նորման է, հա, բայց ստանեշտան շատ կարում, ըստ որ սարքերը հաջորդներ բերել, արդեն կանենք ըստ վրանարար չափերի։ Շատ։